Բարձր բարեկամներ, Բաց TV-ն է, Կիրակնորիա Բաց TV-ն, որը հերթական անգամ հեռավար տարբերակով կապ է հաստատել Երևանյան տաղավարի հետ։ Իսկ քանի որ օրը կիրակ է, հասկանում եք, որ այնտեղ մեզ սպասում է աստկաբան հոգեբան Լուսյա Հակոբյանը։ Բարև ձեզ, Տիկին Հակոբյան։ Օրը բարի լինի, Հիսուս ծնավ և հայտնեցավ։ Ասեք, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, մեզ ձեզ մեծ ավետիս։ Եվ այն ճրակը, որ գիշեր ժամի 5-ին աստղերը փայլեցին, մոգերն եկան, տեսան, ծնվեց մեր Տեր Հիսուս Քրիստոս ամսի 6-ին, արդեն Հիսուսը կա և տեսնում, այն ճրակը, որ մենք բերեցինք մեր տուն, այդ լույսը միշտ պետք է լինի, ամեն տարի մարդն իրան սենց խառնվելով, հրմշտելով, եկեղեցուց տուն է բերում այդ ճրակը, բայց տեսեք ինչեր է կատարվում հայոց աշխարհին։ Թող այդ լույսը, իրոք այդ լույսը լինի տամեջ, իրոք տեսնենք բոլոր հայոց աշխարհի, բոլորից բնակարաններում, մեր մեջ, այն լույսը կա, այն շունչը կա տիրոջ, որ մի շնչով ենք եկել, փչելով տիրոջ եկել ենք այս աշխարհ, իմանանք ուր էլ մենք գնում ենք, Տերը մեզ հետ է, եկեք չչարանանք, որտև այդ լույսը, ճրակը, սերն է, սիրենք իրար, ինչ որ եղավ այդ թվականներին, ինչ որ եղավ 20 թվականից, այս կողմ եկեք մոռանանք, չհիշենք ոչ մի վատ բան, որպեսզի անցյալը չբերենք ներկան։ Եվ 24 թվականից սկսած դեր երկար տևող աշխարհում շատ մեծ փոփոխություններ է սկսվելու, մարդկանց մտածելակերպը, ապրելակերպը, սոցումը, կարգավիճակը մարդու փոխվել է ուզած-չուզած։ Մենք էլ հին ժողովուրդ ենք, մենք չենք կարում ընդունենք նորությունների ու նորարարությունների։ Շատ մեծ տեխնոլոգիաների տարիներ, ժամանակներ է սկսվում, որը Հայաստան անպայման մասնակցելու է, նոր տեխնոլոգիաներ, նոր մտածելակերպ, սարքավորումները, այդ տեխնիկան, ամեն ինչ ապարատուրաները, միգուցե հեռախոսներն էլ փոխվի։ Մենք որ առաջ ասում ենք, մարդիկ կարան իրար չտեսնելով խոսեն, հետո կարող են իրար տեսնել, այդ ինչ ձևա, ոնց կարող է հեռախոսով տեսնի մարդը, ով է տեսնում։ Մի փոքրիկ ստեղ անեկդոտ բերեմ Աբարանցու, Աբարանցին առաջին անգամ, որ հեռախոսա ձերքի ունենում, կնոջը զանգահարում է, թե կինն է զանգարում, ասում է, ոյ չան կնիկ, ինչ էլ իմացա, որ ես հրապարակում եմ գտնվում, տեսնում անտեղից գիտի դերում։ Այդ հեռախոսի սիստեմը, այդ ամեն ինչը կփոխվի, մենք տեսանք, լսեցինք, զարմացանք առաջներու ինչ որ եղել, հիմա էլ նոր բաներ լինելու, բավականին ու հետաքրքիր բաներ ա լինելու։ Եկեք մոռանանք ամեն ինչը, որտև 24 թվականը կոնկրետ Հայաստանի համար ես ոչ մի վատ բան չեմ տեսնում, ավելի հանգիստ, ավելի խաղաղ ա լինելու, քան այն տարիներ, ինչը որ մենք տեսանք, անցկացրեցինք։ Ղարաբաղի հարցն էլ ա որոշվելու, մի քիչ ժամանակ ա պետք, ասել եմ, այնտեղ պիտի ապրի միայն իր տեղի ժողովուրդ, այդ հողը, Ղարաբաղցունը, և ինքը դեղ ապրելու ա, և ինքը կորոշի, ով կլինի իր ընկերը, այդ Ղարաբաղցին ա որոշելու, մենք չենք կարող խառնվել, չենք կարող։ Այս փորձությունը, որ սենց եղավ Հայաստանցի Ղարաբաղցի իրար տարանջատեցին, շատ մեծ սխալ է, շատ մեծ։ Մենք մեկ Ղարաբաղցիկին չենք մոռանալու, էլ ինչ լինելու է, ձերք ենք մեկնելու, օգնելու ենք, ինչ ուզում են լինի, որտես սա պատմություն է, կրկնվող պատմություն, թող վերջանա ամեն վատը, և այդ գնդակի վիճակը Ղարաբաղու վերջանա, հիմնավորվի, արմատները խորացնի և ապրի։ Եվ մենք էլ կարողանանք գնանք մեր Գանձասարը, ինչպես գնացել ենք մեր դադիվանքը, մերն, այո, մերն, բոլոր հայերի նսա։ Այսօր Լուսինը 26 օրեկան է, այդքան էլ մի հաճելի օր չի համարվում, էլի կարիճում է գտնվում, ասեք էլի կարիճ, ինչ անեմ, տենց է, առանց դրա գոյություն չունի, ջրային նշաններին ձուկ, խեցկետին կարիճ, միշտ կա։ Այսօր Լուսինը կարիճում է, Իրանից սուտ ու կեղցիկ ա ներկայացնում, ով գնում ա ստի կեղցիկի, ինքները խնդիրներ ա ստեղծելու, բացետել 26 օրեկան Լուսինը, չտրվել ոչ մի անհիմն խոսակցությունների, որ շատ ա գնում, ու այսքան էս արդեն 20 թվականից այս կողմ շատ խոսակցություններ անհիմն գնաց, որ հետևանքները լավ չեղավ, պատերաստ ասում էի, որ չի լինելու, զարմանալի ժողովրդին, ասում եմ, պատերաստ չի լինի,
Սյունիքը չեն տալիս, մինչեր ժողովրդին մանիպուլյացիանում, մինչեր ժողովրդին խաբում շշմացնում. Ամենավատ բաներն ասել, որ երևա ճիշտ եմ ասում, իսկ չեն էլ լսում տեքստին, մինչև վերջ ես ինչ եմ ասում. Այս մարդկանց պատիճներն ա սկսվում, պատիճները ես էլ ասում եմ, մի նստեք, սպասեք, բանտեր, ինչ-որ մի բաներ, հիվանդություններ ահավոր են հիմա. Հատկապես սրտի հետ կապված շատ է հիվանդություններ, մաշկային ալերգիկ բաներն ա, էներգիային չվատնել, իզուր տեղը դատարկախոսությամբ, դատարկաճառությամբ, աշխատել կոնֆլիկտներ չունենալ, շատ հեշտ ա տրվել գայթակվածության, որից սխալներ են գործելու, ոչ ճիշտ որոշումներ կայացնել հարկավոր չէ, եթե շտապեցիր որոշումները սխալ կլինի, հարկավոր է ծայրահեղ զգուշ և զգոն լինել չխապնվելու համար։ Համ լուսնային 26-որ նախապեություն տալիս, համ լուսինը, որ կարիճում ա դայա տալիս։ Կիպնոսացնում ա կարիճը, կնայի աչկերիդ կխապի, դու չես կարող չավատալ, ու ինչ-որ վախ ա ներքին է լինելու։ Ես մի քիչ սխալ կլինի, որ ասեմ հիմա ոչ մեկին մի հավատացեք, բայց ուզում եմ ասեմ դա։ Ոչ մեկին, դրա համար մարդը հիմա կարճել է Աստծուց, բայց էդ էլ չի հավատում մարդը։ Այդքան նաղոտքները, որտեղ ճիշտ չեն նաղոթում, ճիշտ չեն նաղոթում, այդ բերանով կեղտոտ բաներ շատ են խոսում, ու երկիրը աշխարհ ապականում են, որը տիրոջ տունն է։ Հետո ազնվորեն հանգիստ գնալ, մի քիչ հիմա դադար մնացեք, ոչ մի նոր գործարքներ մի արեք, մի քիչ ժամանակը կանցնի, նոր կարող եք արդեն ազնիվ գնալ ձեր ընտրած ճանապարհով, բացասական էներգիան ուժեղ է այսօր, որից խանդային տեսարաններա, ինքները ձեզ խնդիրներ կստեղծեք, կստեղ կարիճնա ինքդ քեզ, կարիճի պոչին իր թույնա այս լակը որկա, հետևից պտը տեսնում, բերում ինքն իրեն տանջումը։ Իսկ որտեղ ա կպստում, ես արևի կետն ա, Սոլուշնի Սպլիծենյան, կրծքավանդակի մեջտեղը, մենք տեղից ենք էներգիա ստանում, իսկ ընդեղ եթե բացասականը կպավ, են խաչակընկերն էլ հենց այնպես չի տեղից մի քիչ վերև, որ մենք անենք, ընդեղ կպավ արդեն հիվանդություններդ պատրաստ ա, անհանգստությունը ներքին տագնամբերը տեղից ա սկսում։ Իհայտ են գալիս թաքնված բնավորության գծերը, այսօր նախանձը մոտ մարդու հանդեպ գոռոզամտության կամ ձեր մասին մեծ կարծիք ունենալը, այդպես ա մեծամտությունը, սրանք վատ գծերն ա։ Ինձ հետաքրքիր օր ա, որ հիմա ոչ մեկ ոչ մեկին լավություն չի ուզում անի, ինչ էլ եթե ունենա էլ ընդեմ պահածկում ար, էլի չի անի լավություն, չի անի, այդպեսին ա, օրը այդ տեսակ, ու մինչև անգամ ստեղ օրինակը բերում ա, որ ձյունի մեջ էլ կանգնի մի բուռ, հիմա ձյուն ուզես, էլի չի տա, չէ որ վաղ այդ մարդն էլ կարող ա վատ վիճակի մեջ ընկնի, բայց հիմար լավություն անելն էլ դա ճիշտ չի, ինչքան էլ բակում ձյուն լինի, ինչքան էլ ուզես, մեկա չի տալու, ինչպիսի նորություններ էլ լսեն, պատրաստ են հարցակման, նետերով, հիմա այդ նետերը գնում են և էլ կրկնեմ, կարիճ են պոչի թույն անդատ ուզում են, մի նոր լավ բան, եթե մեկից լսեցին տեսան, չեն ուզում ընդունել, անպայման ուզում են հարցակվել ցավ պատճառելու համար, անհաջող օրը, ներքինից աճում է հիասթափություն ու անվստահությունը, գողություններ շատ կան, քանի Սատուրնը ձկան մեջ է, դեր գողությունը, թալանը, խաբեությունը, հատկապես ֆինանսների հետ, բանկային համակարգում դա լինելու է, դեռ էլի կշարունակվի, անբարո արարքներից հեռու ուշ տուն չգնալ, որովհետև խնդիրներ արկածա խնդիր շրջանա նաև համարվում, դա տևողը մինչև հունվարի վերջը կտևի սա, աղմկող տեղեր խմբերով չհավաքվեն, որտեպ ու չզբոսնել, հիմա մի քիչ գինով ցածել կլինեն ու նարկոտիկներ ընդունեց, մեկը մեկին չեն հասկանա, ու խնդիրներ կլինի, վեճեր կլինի, տուրոդնփոց կլինի, զգուշ մնալ, չներքաշվել ոչ մի գործողության մեջ, հեռու մնալ ամեն վատ զգացող երևույթներից, երկար ժամանակ կփոշմանեք գործողությունից, հետո նաև խաղամոլությունը, սա էլ ասեմ,
Քանի որ ասեցի, այս օրվանից սկսած, ահա որ գայթակղացության շրջանն է սկսվելուից, խաղամոլությունը, գիտեք ինչ կան, դու հիմա 1000 դրամ շահեցիր, հետո դու 2-3000 կպարտվես. Ոչ մի բիզնես, ոչ մի հանդիպում, պայմանագրեր կնքեր արգելված է, տան գործերով չզբաղվեն, շնորհքի ցուցաբերման օրը, շնորհքի ցուցաբերման օրը, կարևոր ազդեցության տակ չեն գնել, չվիճել ղեկավարության հետ. Եթե միջև անգամ ուզեն աշխատանքից էլ դուրս գաս, հետո չես կարողանա նոր աշխատանք գտնել, այնպես որ ղեկավարեն հիմ անգրագետա, թե գրագետա, թե ինչպիսի մարդական ովա, եկեք հիմա մի քիչ համբերենք, քանի մենք այդտեղ ճուրջում ենք, քանի որ ինքը կառավարություն, ղեկավարություն, ու հիմա շատ շատերին, ես անցյալ անգամ դա ասել եմ, որ դրելի կշարունակվի, միջև ամսվա վերջը, որ միան նշանակ, բավականին կադրային փոփոխություններ է սպասվում, ով իր տեղը չի նա դուրս է գալու, և դատա իրավական համակարգներ ասել են, որ էլի մեծ փոփոխություններ է սպասվում իրենց կաշառակերության պատճառով, ու ես ուրախացա, որ բռնեցին էլի նորից, սա սննկության նաև կառավարիչների, վաղա, այդ կառավարիչներն ինչեր են անում, այդ կառավարիչներին բոլորին պտի դատեն, բոլորին, բոլոր կառավարիչներին, դատարանների, որտեղ մենք այդ կառավարիչով ենք, երկու հիմա խարդախ կառավարիչ, որտեղ ինքը միայն մի կողմի վրա աշխատում, որ այդպես չի կարելի, ով գումարը շատ ատալի, նրա կողնե ու դատավորը հետ էլ տոկոսները կրպանը դնում, ես վստահ եմ ես ասում, այս մեր տան հարցերը քանի որ դեռ չի վերջացել, հետո բացահայտ ես ասել եմ, խոստացել եմ, բոլորը անունները հերթով տալ եմ, ովքեր որ մի դատավորներն են կաշառակեր, որ մի կառավարիչները և ինձ սրիկա բաներ են անում, որտեղ դա մենակ ես չեմ, մեր պարագայում այն աշխարհներ կան 12 հոգի նման կերպ դիվադադար են արել, ու վախենում են նրան, թե ինչից են վախենում, չգիտեմ։ Լուսնային 26 օրը աշխատանքից դուրս մի եկեք, ասեցին, որ դժվար է նոր գործ գտնելը, բնակարան է արկու վաճարք, հիմա այդքան չի թույլատրվում, կխափնվեք, գործերը փաստաբանի միջոցով կկատարեք, եթե լինի, փաստաբաներն էլ կան, որոնք էլի նորից իմացել եմ, երկու կողմից են աշխատում, ամեն կողմը, ամեն կողմը, դատավորն էլ, ամեն կողմնա, ամեն կողմնա, որտեղ որ կաշարքը շատ եղավ, այնտեղ կա պատիժ, ես ուզում եմ պարոն Խուշչյան դիմել վարչապետի մեր պարոն Փաշինյանն էր, ու խնդրանքով, մի քիչ էլ զայրութով, վերջապես երբ հսկողություն լինելու այս կաշառակերության համար, ահա որ այնքան բարբարձ ասում եմ, այնքան է նագլիացել, այնքան է լկտիացել, որ շատ ազատ կարան իրեն կաշառքները վերցնեն և մի կողմի օգուտի համար, ու այդ գումարը պետք է տանը իր տուն։ Վերջապես երբ այդ կաշառակերությունը վերջանալու, վերջապես երբ, այս ինչա կատարվում, այսքան էլ բռնեցին, արդեն 2-3 դատավորի բռնեցին կաշառակերության համար, գոնե մյուսների խրատ լինի, գոնե խրատ լինի, այսքան է, 20 տեսեք ինչքան խիստ բաներ ասեցի, 26 օրեկան է հենց այդպեսի օրա տալիս, որ բոլոր կեղծիքների բացահայտում, չհավատակ, չվստահեք ոչ մեկին, որտեղ ահա որ խաբեություն է գնալու, որտեղ կա ֆինանսների հարց, այնտեղ գնում է խաբեություն, որտեղ կա փաստաթղթերի, որտեղ օրենքը Հայաստանում միան թղթի վրա, օրենքը չի գործում, հիմա հունվարի 25-ից հետո, քանի որ Պլուտոն կփոխվի այդտեղ ջուրից, կմտնի արդեն ջրհոս համաստեղություն, միջև սեպտեմբերի 2-ը տեղա լինելու, սա տալիս է խմբակային գործողություններ, հինունով մարդկանց բացահայտումներ, շփումներ, գիտելիքի հետ կապնված, մի այդքան շրջան, տեսեք, հունվարից, ու հաշվենք փետրվարի 1-ից միջև սեպտեմբեր, այսքան շրջանում, դի մարդը վերափոխվի, ինչը որ անցալում արել է սխալ բաներ չկրկնի, հենց Հայաստանի սահմանների, օրենքի,
ընտանիքների, պաշտոնների, ղեկավարության, ինչ-ինչ ուզում եք վերցրեք, բայց ավելի գլոբալ առումով, մի Ռուսաստանի եւ ռուսների հետ կապված, էլ այդ հարցերը լինելու, օտար երկրներից Հայաստան եկող մարդկանց համար իրենց աշխատանքների համար, այս ամեն ինչը լինելու է, եւ մինչեւ սեպտեմբեր 2-ը շատ մեծ փորձություններ մեզ կտա տիեզերքը, տեսնենք ոնց ժողովուրդը, հայ ժողովուրդը իրեն կպահի, նաև հնդիկների հետ է տալիս, որտեւ ինչքան հիշում եմ Հնդկաստանը խեցկետին է, ասել եմ, չէ, բոլոր երկրները իրենց կենտրոնակերպերն ունենք, մենք էլ այդեղ ունենք, մենք հնդիկներին պետք է գրկապած ընդունենք, ու ոչ մի վատ բաներ չիշխենք, որ մենք որ գնում ենք ուրիշ երկրներ, մեզ այդպես չեն վերաբերվում, այդպես չեն կոպտում, ես ինչ ես հակել, ես ինչ ես սենց անում, իրենք եկել աշխատող ժողովուրդ են, եկել են աշխատանքներն են անում, որ մեր հայերը չեն անում. Հնդիկներն անում են այն աշխատանքները, որ մեր հայերը չեն անում, եւ իրենք վարձատրվում են, շնորհակալ եղեք, եւ իրենք աղոթում են, իրենք իրենց կարման չեն կերտոտում, թող հանգիստ թողնեն. Ես էլի կրկնեմ, մինչև սեպտեմբեր 2-ը, ով իրեն ինչպես պահեց, սա Հայաստանի մեծ մասշտաբով են, որտեղ նաև Ղարաբաղի հարցն է ասվում. Այս փորձությունը կլինի, հետո նորից էլի կմտնի Պլուտոնը այդ սեղջուր, նորից էլի կսկսվի այդ ղեկավարություն, էլի Ղարաբաղ, էլի Հայաստան ու Հայաստանցի, մինչև նոյեմբերի կսկսբերն է, կարծեմ, էլ էդ է. Նորից էդ կլինի, ինչ-որ մենք կարել ենք 20 թվականից մինչև հիմա. Ով իրան ինչպես պահելա, քանի որ ծայրահեղ ենք մենք համարվում, կամ-կամնա, 50-50-նա, էմիգրացիաներ ու միգրացիաներնա դրանք էլ կան, ու արդեն նոյեմբերից հետո ավելի շատ համարենք 25 թվական, այտենց կգնա մոտ մի 20 տարի, Ռուսաստանի համար էլ այդքան լավ չի, իսկ պատերազմական վիճակ աշխարհում, որ ասեմ, կարևորը հիմնականը Ռուսաստանն ու Ուկրաինան է, կամաց-կամաց ինքը կմարի, չի վերջանում, բայց կամաց-կամաց կգնա մարման պատերազմը. Ներկայացրեցի արագ-արագ. Դիկի Լուսիա, իհարկե շատ հաճելի է, որ դուք այդպես մանրակրկիտ տալիս եք ձեր ծրագրերը, պատմում եք մեզ սպասվելիք դեպքերի մասին, բայց տեսեք շատ ոլորտներում, այդ թվում և հատկապես հոգևոր ոլորտում մենք տեսնում ենք շատ բացթողումներ, դա ինչով եք բացատրում? Քանի Սատուրն մոլորակը ծկան մեջը, դա տալիս է հոգևոր աշխարհը, դու շատ բաներ ա տալի ձուկը, Սատուրն էլ ինքը հիշողության մոլորակ է, ճիշտ է, մենք ասում ենք դաժան մոլորակ, բայց այնտեղ բարի բաներ կային, ուղղակի ինքը հիշում է, ասում է, դու պետք է սիրես Սատուրնին, ինքը քեզ լավը կտա, 29.5 տարի, մոտ 30 տարի պտույտ է կատարում և հիշում է, դրա համար 29-ը մոտ 30 տարեկան, չնայած մինչև 31 տարեկան համարվում է մշուշոտ մոգական տարիք, ով ինչ արել է 21 տարեկանի ծեսքում, մոտ 31-ը սկսում արդեն պատասխանները ստանալ, ճիշտ ու սխալի, մինչև անգամ եղել է, ես այդ տարիքում ամուսնություն էլ այդքան խորուրդ չեմ տալի, որտեղ սխալ բաներ շատ կարողանեն. Հոգևոր աշխարհը ինչ վերաբերվում է, այդ աշխարհով մեկ է, որտեղ Սատուրն մոլորակը բոլորիսն է, հոգևորականների, հոգևոր աշխարհը փորձություններ, անարդարություններ, ճիշտ ու սխալի բացահայտումներ, դրանք դուրս էին եկել և ահագին հոգևորականների հետ խնդիրներ ա լինելու, կշարունակվի ու կարող է որոշ հոգևորականների իրանք ինչպես են ասում, կարգա, հանեն, եկել իրենց ծառայություններից դրանք դուրս կգան, եկեղեցուն ծառայելուց դուրս կգան. Հիմա որքանով ճիշտով ճիշտով սխալ, ես իրավունք չունեմ որևիցե բան ասելու. Ճիշտ ու սխալի կոնկրետ այդ անձին, եթե ես Կարասկոպ այդ մարդուն նայի, հենց թե Հայր Միքայելին կասի, բայց ինքը ֆանատ հոգևորական է, գլուխը կախ ինքը այդ եկեղեցին Տաթևը պահում էր, որ հզոր, շատ հզոր եկեղեցի, շատ հզոր էներգետիկա, երկար տարիներ ծառայում էր և ժողովուրդ իրա շատ տեղ էր տալիս. Իսկ եկեղեցին մայրաթորը, որ կոնե պատարակը լիները տեղ էլի չհաստրեցին և երբ կբացվի էլի չգիտեմ, որը շատ մեծ սխալ է, որտեղ մայրաթորը դա մենակ եկեղեցի չի, դա միայն շինություն չի, դա ամբողջ
հայոց աշխարհի, քրիստոնյա աշխարհի շատ խորը, շատ մեծ խորուրդ ունի։ Պետք է բացվեր մայրաթորը։ Այդտեղ կոնևի հապարի ուժն ու ճիշտ լինելը կերևար, եթե ամեն ինչի գնար, առավոտուց իրիկուն չքներ, հավաքեր բոլորը չինարարներն ու բացանեին մայրաթորը։ Ես չեմ կարողանում հավատամ։ Ես չեմ կարողանում հավատամ ու չեմ կարողանում ասեմ, որտեղ քարին ձերքա տալի փելում է, թող սարքեն։ Արդեն քանի տարի եղավ։ 7 տարի կա, որ փակա մայրաթորը, սարքումի սարքումին հալի չի կալիս։ Ինչի չեն կարողացում։ Չգիտեմ, չգիտեմ, ոչ մի բան չգիտեմ։ Չնայած էզոտերի կայը, որ նայում եմ, տեսնում եմ միշտ պատճառը։ Ճիշտ չի, որ մայրաթորը չի բացվել։ Եվ ժողովուրդ ողոցում կանգնած այնտեղ, Բաքում են աղոթքներն անում։ Այդտեղ էլ այդ շինությունը, որ կա հրեշտակապետոնց, ես այդտեղ ոչ մի բան չեմ տեսնում, ոչ մի էներգիա այդտեղ չեմ տեսնում։ Այդ արդեն իմ աշխատանքը չի, որ ես խոսեմ այդ թեմով։ Ես գիտեմ, որ հոգևորականների հետ մեծ խնդիրներ են լինելու, ու դեռ շարունակվել է, ու բավականին իրար մեջ պառակտում կգնա։ Ես ուզում եմ մի քիչ շների մասին խոսալ, որովհետև այդ հարցը շատ տվեցին, պարոն Հուշչյան, այս քանի օրը արդեն համացանցում այդ պտտվում այդ վիդեոները, որ ահա որ զայրացնող է, ես չեմ նայ, մի վարկյան ուղղակի նայեցի ու գրեցի, ով ա ձեզ իրավունք տվել այս վիդեոն այդքան տարածել, որ սարսուռ է զգում։ Ինչքան է մեր ժողովուրդը սիրում մահը, արունը, դաժանությունը, այդ վատ բաները ցույց տանդած գծի տարածի, սադիզմ է դա, չի կարելի։ Իսկ այդ շան բերանը պայթուցիկ են դրել, պայթելա, լեզուն դուրս էր ընկել, ու ես չեմ նայել ոչ մի բան։ Ով նման բան է արել, ով կենթանի շուն ու կատու կլինի հատկապես շներին, որտեղ շունը նրա համար է աշխարհում որպեսի մարդուն տաս սեր, ով նման բան արել, դաժանապար կլել, ով շան հետ դաժանապար է վարվել, իր ընտանիքում, իր երեխաներին, իր թոռներին շատ վատ բաներ կլինի։ Եվ կարմիչեսկի աստրոլոգիայով բացատրությունը հստակ ունի օրինակներով, ու իրական կյանքում էլ կա։ Մի մարդ էլ կատուներին, այլ կատուներին էր ձագերուն, դե կատուները շատ են ձագերուն լինում, նրանք հավաքել էր տոպրակի մեջ, կտարել, գցել էր գետառը։ Իր հարսը երեխաներ ունենում վիժում էր, որ նայում ես կարածքով, ասում ես, ինչ արեք ո կեսրարը կենթաներ, կեսրարս լավն է, բարի է, մեր հանդեպ պշատիր է, ոչ, կենթանի է սատկացրել։ Եղել է նաև շան քոթոթներին, անցյալ անգամ կարդացի, որ աչքեր են հանել մեկը։ Հետո էլի երբ նայում ես կարասկոպներ, ինչի համար այդ մարդը երեխաներ չի ունենում, ինչ են երեխաները մահանում, ինչ են երեխա վիժում, ու անդդ երեխաներին, թորներին մարդուն է կպնում, որովհետև եթե անցյալ են նայում ես իրա կարմիչեսկի կարասկոպի, ինքը կենթանիներ է սատկացրել։ Հիմա հարց, եթե փողոցի թափառող շները կարան մարդկանց վրա հարցակվեն, բա ինչ պիտի անեն, ու վրեժ ա լուծում, մեն շունը չի հասկանում, որ դու եկել ես վրեժ լուծելու, միջև անգամ օցին էլ, որ դու սատկացնում ես, այն մյուս օցը դա հիշում ա, գալիս ա ու քեզ կծում ա, կենթանիներին չի կարելի վնաս պատճառել, որտեղ դրանք բոլոր Աստու կողմից ստեղծված են, և Նոյը չեր հեղեղը, որ եղավ, որ Աստված ասեց բոլոր կենթանիների զույգ-զույգ հավաքի ու վերցրուք, ու այդ բոլոր կենթաները պետք է լինեն ու ստեղծեց այնպես, իրանք իրար սնունդը կա, բայց մարդու ներավունք տրված չի, որ սպանի, այն էլ ընտանի կենթանին, եթե վայրի գազաններից հի ժամանակներին, որ բերեցին ոչխարը տնական սարքեցին, կատուն տնական սարքեցին, շունը տնական, ձին ամեն ինչը, որ ընտանի կենթանիներ սարքեցին, դա իրա լուրջ խորհուրդն ունի, ու չի կարելի շուն ու կատու սատկացնել։ Վերջնական պատասխանով, ով շուն ու կատվին սատկացնում է հատկապես ձագերին, իր ընտանիքում շատ վատ հարվածներ է ստանալու, խփելու է երեխաներին։ Զարգացած երկներում հավաքում են կենթանիներին
տանում են տեղ կհատուկ, բայց օրենքը, տեսեք ինչ հետաքրքիր բան էլ գրել է, գրել որ այն օրենքը, որ հրաման տվողը, որ այդ որ տարիներ, տարիներ առաջ փողոցում կենդանիների սատկացնում են երեխեքի աչքի առաջ, կրակում են, դուրս էին եկել որսի քաղաքում։ Այդ օրը այդ հրամանը տվել է, որ գնացեք շներին սատկացրեք, որ մարդկանց չհարձակվեն, այդ ընտանիքում հրդեհ եղավ, երեխան վառվեց։ Ես իմացա ինչից էր դա, ասեցի որտեղ էր այդ մարդն աշխատում, բայց ես բան թաղապետարանի մեջ էր, հրդեհ ու երեխան վառվեց իրա 3 տարեկան, չեմ հիշում դա որ թվականներ, բայց եղավ նման բան։ Ուրիշ էլ բան չեմ կարող ասեմ սրա համար, թող հասկանան, չի կարելու, բացի այն մարդիկ է հիմա շատ-շատ շներ են պահում տանը, ու այդ մարդին տեսնում է ինչ ձև են վարվում, ոնց կարելա շանը սատկացնել, քաղաքում պտի շուն լինի, յուրաքանչյուր քաղաքում շուն կա, ուղղակի այդ մի բան կասեն այն մարդիկ, ովքեր շուն են պահում, որ դուրս են տալի, փողոց են դուրս գալի զբոսնելու, այդ շների կեղտերը, որ կա թողքոնը հետները մի տոպրակ վերցնեն, մաքրեն, էլի փողոցում թողնում են, այնտեղ դա անդաստիրակություն է արդեն, մարդիկ անցնում են տրորում են, կեղտոտում են, տգեղ բաներ են անում, անդաստիրակություն է, դա չի կարելի, կուլտուրան է, դա չկա, ճիշտ բան չի, շան հետևից պետի տերը մաքրի, ու տանք պահված շներն են, փողոցային շները չեն գնում փողոցի մեջ տեղի կեղտոտում, ծառի տակ մի տեղ իրանք տեղ ունեն, միան տանք պահված շներն են գնում փողոցում կեղտոտում, խոտերի մեջ ընդեղ, որտեղ երեխիքը խաղում են նաև, անդաստիրակություն է, մեր ժողովուրդը լավն է, շատ լավ բաներ կան, շատ լավ մարդկային բաներ կան, ուղղակի չեմ ուզում, որ ազգի հետ շփվեցին, կեղտոտացան, ու մեր ամենամեծ առաջին մեծ սխալը դա անդաստիրակություն է, մենք դաստիրակություն չունենք, ծնողներն երեխեքին սովորեցնում են, որ լավ սովորեն, առարկաներ է սովորացնում, ամենա ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, բայց ոչ մի ծնող իր երեխային դաստիրակություն չի սովորացնում, որ պետք է դաստիրակվի, դաստիրակվի և մարդ դաստիրակի, որ երեխեն մարդ մեծանա, դաստիրակությունը թվում է, որ երեխային կոնֆետաս, որ ի՞նչ պետք է ասես ծոցային, ոչ մի անել չպետք է ասես, շնորհակալություն ասելը դա դաստիրակություն չի, պատառաքաղով օգտվելը դա դաստիրակություն, դա էթիկա է, կուլտուրա է, ես ձեռքով եմ ուտում, պապս միշտ ասում է, իմ ամեն մարդու չանգյալն իրան մատներն է, իրոքը տենց եզարմանում է, ասպես ինչ է խոսում ես մարդը, բայց համը ձերքերի մեջ է, էին հնրիս թակավոներ միշտ ձերքով են կերել, համը տեղա, պատառաքաղը համարել են չարի գործիք, մեծ պատառաքաղները չարի գործիք են համարել, տեսեք որտեղից ուր եմ գալի, ես միշտ սիրում եմ խոսքից խոսք բերել, ուղեղ է միշտ չէ, որ ճշգրիտ նկարագրում է, այն ինչ տեսնում է, ավելին շուտ մեկնաբանում է ուղեղը, տեսեք Սարոյանից, ես տեղ Սարոյանը գիտեք, ես շատ-շատ եմ սիրում, ու փիլիսոփա էր, փիլիսոփա, ինչ էր ասում, մտածող մտքերից է, իմ թշնամին մարդը չի, մարդկային էակը թշնամի չի կարող լինել, մարդը իմ ընկերն է, ինչքան էլ սխալված լինի, իմ պայքարը մարդու դեմ չէ, այլ մարդու միջի եղած գազանը, այդ գազաններն են, որ այդ շներին սատկացնում են, ու շները շատ կենդանիները շատ վատ են վարվում, որ կարան ծառերը կտրեն, իրանց կաֆեներ սարքելու համար, կարան ծառի արմատի տակ թույն լցնեն կեղտոտ բաներ, որ ծառը փթի, չէ որ ծառը թարսի գաղափարն է, ինչ շնչում են, արտաշնչումը, շուրտվածը լրիվ թարսի վիճակն է, ծառի համար մի ժամանակ պատմեցի մոդելը ծառի ինչ է նշանակում, որ ծառի ճյուղերը, որ կոտրվում են, նույն են ճտոցն է գալի, ինչ մարդու ձերքու ոտն է կոտրվում, ծառի դալալ ծառը երբ վառում ես, այդ հոտն է գալի, ինչ որ մարդու մարմինի մարդը այրվում է, վառում ես քո կաշին, քո մաշկը վառում ես, էլի նույն հոտն է գալի, չի կարելի ծառերը կտրել ինչ-որ բաների համար, այս կանաչը չկա, Երևանի առաջ երգում էինք Երևանը կանաչ սիրուն, ուր այդ էլ չկա, սաղ կտրեցին, շատ բաներ կա, որ սխալա, շատ բաներ կա, բայց իմ սիրտը շատ է ցավում Երևանի համար, հենց Երևանի համար, որտև սիրտն է Հայաստանի,
բոլորը վազում են Երևան գյուղերից, բայց այն շրջանները, ռայոնները չեն նայում։ Գյուղացին ավելի ճիշտ հավատքով է, գյուղացին ավելի մաքուր է, քան ասֆալտի վրա ապրողը։ Գյուղացի մոտ հավատքը շատ ուժեղ է, որովհետև գյուղացին կարող է տարերը չի մանա, ես էլ հնույց եմ գալիս, բայց տեզերքի հետ, հողի հետ կապը շատ ամուր է, ու իր ամեն աղոթք տեղ հասնող է։ Գյուղացու աղոթքը տեղ հասնող է, մշակի աղոթքը, հողագործի աղոթքը տեղ հասնող է։ Խնդրում եմ, թող անձրևը կա, որ արտաշ ջրվի, անձրևը կգա։ Մեզ մոտ անեցքն է շատ։ Այս ասֆալտի վրա քաղաքի ապրողների անեցքը շատ է, ինչի համար, որտեղ նախանցն է շատ։ Նախանցը շատ է, չարությունը շատ է ու մեծամտությունը շատ է։ Ես ասել եմ, չէ, բոլորն իրան ստրել են թագավորի տեղ։ Մենք պետք է շատ սիրենք իրար, սիրենք ու անդադ սիրենք, միշտ սիրենք ու սիրահարվենք, ամեն օրը մենք պետք է սիրահարվենք։ Հիմա հունվարի 25-ից հետո, քանի որ Յուպիտեր, այդ Պլուտոնը կփոխվի, հետո մայիսի 25-ից հետո Յուպիտերը կփոխվի, կմտնի երկվորակ, արդեն օդի նշան, արդեն կոնտակտներն ու կոնտրակտներն ու լրատվականները, հիմա ես վատը չասեմ, օդի նշանը ու հակառակը աղեղնավորն է, դա նպատական նշանակում, որ մենք բոլորս պետք է ամեն յուրաքանչյուր միտք, գործողություն պետք է ունենա իմաստ, նպատակը։ Եկեք սիրով սկսենք ամեն ինչ, օր-օրի մենք սիրենք, տեսնենք գեղեցկությունը, ու գեղեցկությունը տարբեր է լինում։ Գրկի երեխա կա, երբ կանչում ես քեզ, տեսեք ինչ եմ գրել, գեղեցկությունը տարբեր է, տեսնում երեխեքն են տեսնում գեղեցկությունը, հենց գրկի երեխեքը, գրկի երեխա կա, որ գրկում ես, գրկի տալինում կանչում ես գալիս, ա կանչում ես չի գալիս, երեխա կա, երբ կանչում ես, ինքը շորա գալ իր այն կողմը նայում, մամային ա գրկում, կոմ երեխա կա, անմիջապես քեզ ա գալի, այդ երեխեն ա, այն երեխեն փոքր, որ չես էլ ճանաչում, գրկում ես, ինքը քեզ սիրում ա, սիրում ա, ինքը գեղեցկությունը տեսնում, հենց երեխան ա մարդու մեջինն ա տեսնում, ներքինն ա տեսնում, բարուն ա, ինչպես կենթանիները շոնը կատուն ամենքի մոտ չեն գնում, ով ներքինը բարի ա, նրա մոտ ա գնում, այդ փոքր երեխեքն էլ են այդպես լինում, իսկ երեխայի տեսնելու չտեսնելը չարն ու բարին գալիս ա մամայից։ Մարմնի բոլոր կետերը առնչվում են մեր մտքերի հետ։ Այն երկիրը, որտեղ տեխնոլոգիաների զարգացում եւ աճալ լինելու, այդ երկիրը կլինի մեծ ճանաչողություն, ուշ ճանաչողություն մեր երկրում դա սպասվում է 25 թվականի կեսերից կսկսվի։ Այստեղ հունվարի 13-ի մասին նորալուսին ա լինելու, հետաքրքիր օր ա, ինքը մաքրվան նոր ա, թող այդ օրը, երբ որ կգա, ես կասեմ, ես ժամանակից շուտ չեմ սիրում ոչինչ ասել, 3-ամիս հունվար փետրվար մարտ, փետրվար ամսին ընտրություններ ա սկսվելու մեծ, մեր երկրում ես այդպես վատ բաներ չեմ տեսնում, մեր քաղաքի մեջ, մեր Հայաստանի մեջ մեր հայերն են իրար գզելու, որը որ ճիշտ չի, այս ճրակը, որ բերեցին խառնշտելով իրար, վայ Հիսուսի ճրակը, բերել ենք ու իմանա այդ ճրակն ինչի համար ա, որ այդ ճրակը ոչ մեկ ընտանիքում չմարի, դա իրանց երեխեքն են, իրանց մտքերն ա, իրանց առողջությունը, իր այն ամեն ինչն ա, ինչով մարդը ապրում ա և ինչ ինքը ուզում ա։ Եթե ուզում ենք այդ ճրակը միշտ մեր տանը վառ մնա, եկեք սիրենք իրար, այդ չարությունը մոռանանք ու չհիշենք անցյալի ոչ մի բան, ինչքան վատ բաները հիշում ենք, մենք բերում ենք առաջ ու առաջ չեն գնում, դոփում ենք անդադ նույն տեղը։ Հաջողությունը առաջաց, այնչա, հակադրությունը առաջացել հին հունական փիլիսոփայության մեջ, էզոտերիկայի մասին այստեղ հետաքրքիր բան եմ գտել, էզոտերիկան և էկզոտերիկան, հետո կբացատրեմ հաջորդ անգամ, ինչ եմ գրել, մորը նայր, աղջկան ուզի, ես առաջ սենց հիշում եք, միշտ ասում ենք, ինչ աղջիկ ուզում ես, մի հատ էս մամային նայ, հետո նոր իմացի, ով է այդ աղջիկը, ոչինչ մի պահանջեք մամաներից, թող մամաները լինեն, ուղակի լինեն, որպես իրանք մեզ սիրեն, հ
Horiți pătic ca mama ei de astira cuțiune hără intați cum. Mama niriere hain de astira cum era hără intați ni ne-am sacan, nici ca întăracan la banderi mătațiume în peserehenii că de astira cui. E tu arten eu tare ca înlițe tot papănăsc sunt astira chel. Inci asemelți este să îți comiți în comiți banderi aseți. Ամեն ինչ էլ ասեցի, կուսակցություն հայտնել այսօրվա համար, մինչ հաջորդ կիրակի լավ եղեք, առողջ եւ մեր բարեկամությունը թող շարունակվի։ Այո։ Ես վերջում մի բառ ասեմ, մի բառ։ Ես հոգեբան չեմ, որտեղ մի որոշ քննադատություն լսում եմ, ուզում եմ դա ասել։ Ես ավելի շատ ինժեներ եմ։ Իմաստագիտությունը, ռադիոֆիզիկան, ուղղակի աստրոլոգիան, աստղա հոգեբան, սա միասին աստրոփսիխոլոգիա։ Այդ ճյուղն եմ ընտրել, աստրոլոգիա այն ճյուղը, որտեղ որ հոգեբանությունը, որտեղ մարդն է, մարդն է ու ընտանիքն է, ես հոգեբանություն չեմ ավարտել, հոգեբաները ուրիշ են խոսում, ես դիպլոմ չունեմ հոգեբանի ու ես ինձ առանցին հոգեբան չեմ կարող ասել, աստրոփսիխոլոգիան դա լրիվ ուրիշ մի բան է ու հենց մարդն է, ուսումնասիրել մարդուն, մարդը որտեղից ծնվեց, ինչ է եկել այս աշխարհ, ինչ անի, որ ընտանիքները լավ լինեն, առողջ սերունդ լինի, ամուսիններով իրար հետ խաղաղ ապրեն։ Աստված օրհնի մեր ազգին, տիրոջ լույսը թող բոլորիս օջախներում լինի, պատերաս մենք չտեսնենք ու չհիշենք այդ բաները, ոչ մի վատ մենք չհիշենք, ամեն օրը մենք սպասում ենք լավին, որտեղ արևը կա ու շնորհակալ լինենք, ամեն ինչու մենք պետք է եւ իրարից, եւ անձրևից, եւ արևից, ամեն ինչից մենք շնորհակալ լինենք։ Եղավ, շնորհակալ եմ ձեզանից, տիկին Լուսյա, լավ մնացեք, աստղաբան Լուսյա Հակոբյանն էր մեզ հետ, մինչ հաջորդ կիրակի, ցտեսություն։